Պարոն քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին մասնավոր ընկերությունների կողմից սպասարկվող մեքենաների միջին քանակը, ավտոբուսներ, պլանային նախատեսված 130 մեքենա, փաստացի սպասարկում է իրականացվել 131 մեքենայով, կատարողականը կազմել է 100.77%։ Զեկուցում եմ նաև, որ հունվարի 8-ից 12-ին ընկած ժամանակահատվածում քաղաքապետարանի թերքից հեռախոս համարով ստացվել է թվով 27 ահազանգ, կատարվել են համապատասխան ուսումնասիրություններ, պատասխանները գրավոր ներկայացվել են քաղաքապետարանի աշխատակազմի տրանսպորտի վարչություն։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, մաշած Հյունդայները, որոնք որ հենց իրենց չափերին համական սև ծուխ են թողում, կա այս տարի այդ հարցն էլ ամբողջապես լուծած լինենք։ Շատ լավ, պարոն քաղաքապետ, այս 30-ի շրջանակներում կտեսնենք կարող 1-ից հնարավոր լինի կարգավորել, մնացածը առաջիկա մրցույթի մատակարարվող ավտոբուսներով խնդիրը կկարգավորենք։ Շնորհակալ եմ։ Մետրոպոլիտեն։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում մետրոպոլիտենում ուղևորափոխադրումը կազմել է 444.892 ուղևոր, գիծ է դուրս բերվել 2836 գնացք, որից 517-ը 3 վագոնանի, 1347-ը 2 վագոնանի, 972-ը 1 վագոնանի։ Ծրագրված ուղևորափոխադրումը եղել է 452.550 ուղևոր, փաստացի կատարվել է 444.892 ուղևոր։